Անպայման, անպայման, մեկ վայրկյան առաջ պետք է Նիկոլին ռադ անեք։ Վայրկյան առաջ պետք է ռադ արած լինեինք արդեն վաղուց, ոչ թե հիմա։ Ինչ է անում։ Էլ ինչ պետք է անի, ցավը տանեմ։ Արցախը վաճառեց, վաճառեց։ Հայկական հողերը վաճառում է, կտոր-կտոր վաճառում է։ Եռաբլուրը մեծացրեց։ Բայց ասում են խաղաղություն ենք բերել։ Էլ խաղաղությունը գիտես ինչ կա, գերեզմաններում էլ է խաղաղ։ Ընդ որում ես քեզ ասեմ, Գանձակի մեր գերեզմանները հայկականը հենց առաջի տարին, կներեք, հողի հետ հավասարացրեցին։ Հիմա մենք ուզում ենք եռաբլուրներ հավասարացնել, ձեզ թվում է, որ 300-400 հազար հայ ազերբայջանցի բերի ստեղ։ Ինչ ա լինելու ձեր վիճակը։ Դուք գիտեք իրանց հետ ոնց ա լինում ապրելը։ Ես գիտեմ, ցավը տանեմ։ Մանավանդ այդ Ալիևի կլանը։ Իրանց օրով ես տեսել եմ այդ հակահայկական այդ բանը вообще ավելի սենց բան եղավ, զարգացավ։ Հնարավոր չի իրանց հետ ապրելը։ Ու սրանք լրիվ թուրքական կառավարությունն են, բրիտանացիներն են մեջքին կանգնած։ Թե չէ որ ասում են Նիկոլը, Նիկոլ ինչ է, Նիկոլը ով է։ Ոչ Էրդողանն է ինչ որ մի բան, ոչ Ալիևը։ Եթե իրանց մեջքին անգլոսաքսերը նստած կանգնած չլինեին, իսկ այսօր բրիտանացիները։ Ու պետք չի ժողովրդի մեջ են մտցրել են Նիկոլին չեն կարա։ Շատ լավ էլ կարանք։